Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից։ Այսօր Ուկրաինայի դեմ Ռուսաստանի լայնածավալ ագրեսիայի 1177-րդ օրն է։ Ինչպես միշտ մեր եթերում կներկայացնենք նորություններ ռազմաճակատից եւ քաղաքական ճակատից։ Այսօր ուկրաինական Վիշիվանկայի օրն է եւ բանակը նույնպես անմաս չի մնում։ Իդեպ ասեմ, որ Երևանում էլ են նշել առաջին անգամ այս գեղեցիկ ուկրաինական ավանդույթը։ Մեզ համար շատ հաճելի է տեսնել, որ մեր հայրենիքն էլ է միացել այս արդեն համաշխարհային թրենդին։ Առաջ Վիշիվանկայի օրը նշում էին միայն Ուկրաինայում, իսկ հիմա համայն Եվրոպայում, Ամերիկայում եւ շատ այլ երկրներում։ Ուրախ ենք տեսնել նաև մեր Երևանյան փողոցներում, ավելի ուրախ կլինենք տեսնել, որպեսզի ավելի շատ մարդիկ մասնակցեն։ Ինչպես սպասվում էր, Պուտինը չհամաձայնեց գնալ հանդիպման Զելենսկու հետ Ստամբուլում, փոխարենը ուղարկել է մարդկանց, որոնք ոչ մի ազդեցություն չունեն եւ բանակցությունների իմիտացիայով են զբաղվելու, իբր Ստամբուլի 22 թվականի գործընթացի շարունակություն։ Պուտինը այս կերպ փորձում է խուսափել բացահայտ խայտարակությունից եւ իր լսարանին ցույց տալ, թե իբր հաղթում է եւ շարունակում է 22 թվականի գործը։ Երևի թե միայն ինքն է մտածում, որ ծիծաղելի չէ։ Չեմ կարծում, որ սա տպավորություն կգործի եվրոպացի առաջնորդների վրա, բայց վստահ չեմ Թրամփի հարցում։ Նա կարծես հենց առիթ է փնտրում Պուտինին պաշտպանելու եւ նոր պատժամիջոցներ չկիրառելու համար։ Սա եւս մեկ ապացույց է, որ Պուտինը սովորական վախկոտ է եւ վտանգի ժամանակ թաքնվում է թատերական շքախմբի հետևում։ Զելենսկին Ստամբուլյան օդանավակայանում լրագրողների հարցին, թե ինչ կուզենա ասել Պուտինին, ասաց. «Ես այստեղ եմ»։ Սա կարծում եմ շատ բանի մասին է խոսում։ Լրահոսը ներկայացնելուց ավելի մանրամասն կներկայացնեմ ձեզ քաղաքական լուրերը։ Կուզեի կարճ անդրադառնալ 3 մեկնաբանություններում, որոշ ուղղորդված բոտեր գրում էին, թե ինչու եմ քննադատում հնդկական զենքը։ Երեկվա մեր եթերը լսողները գիտեն, որ եղել է ոչ թե քննադատություն, այլ հարց է բարձրացվել ինչու հենց հնդկական, եւ դա արվել է հենց Պակիստանի եւ Հնդկաստանի պատերազմի մի քանի օր առաջ ֆոնին, եւ տեսանք, որ հնդկական զենքը չհաղթեց։ Ճիշտն ասած, չեմ հասկանում այդ մարդկանց, ովքեր նման մեկնաբանություններ են գրում։ Ձեզ ուրիշների զենքի մասին քաղցր ստեր են պետք, թե մեր Հայաստանի անվտանգությունը։ Ես չեմ ուզում նոր պատերազմի ժամանակ հայ զինվորները զոհվեն այն պատճառով, որ ինչ-որ մեկը ոչ կոմպետենտ է եղել իշխանությունում կամ ավելի վատ, միգուցե եղել է կոռուպցիա։ Պակիստանը զինում է Ադրբեջանին եւ փաստացի արդեն ցույց է տվել, որ կարող է ճնշել Հնդկաստանին։ Այդ մեկնաբանություն գրողները ուզում են էլի թույլի դերում լինել երևի։ Ես չեմ ուզում, վստահ եմ մեր լսարանն էլ չի ուզում, եւ ես քանի դեռ շնչում եմ, պայքարում եմ իմ հայրենիքի, իմ Հայաստանի համար։ Հայրենասիրությունը քաղցր կենացներ չեն, ոչ էլ դատարկ հպարտություն։ Դա ամենօրյա լուռ ու համառ աշխատանք է։ Ես խաղաղություն եմ ուզում իմ հայրենիքին, Հայաստանին, իսկ եթե խաղաղություն ես ուզում, պիտի պատրաստ լինես պատերազմի։ Իսկ պատերազմին չեն պատրաստվում չմատակարարված ֆրանսիական սեզարներով կամ հնդկական զենքով, որը չի կարողացել հաղթել անգամ Պակիստանին։ Ես ուզում եմ լավագույնը Հայաստանի համար։ Իսկ ով ուզում է հեքիաթներ լսել, սխալ ալիք է մտել, բարի գիշեր երեխաները ուրիշ մարդիկ են պատմում։ Երեկվա եթերում ես առաջարկեցի հանրային քննարկում անցկացնել եւ կոչ արեցի իշխանություններին բաց լինել ժողովրդի հետ։ Եթե ինչ-որ մեկին դա դուր չի գալիս, դա իմ կարծիքով կամ կոռումպացված պաշտոնյաներն են, կամ պարզապես նրանց բոտ ծառաները։ Իդեպ 3 թերթում էի հայկական լրատվամիջոցները եւ տեսա, թե որքան աղավաղված էին ներկայացնում Ուկրաինայի մասին տեղեկատվությունը եւ նույնիսկ Զելենսկու հայտարարությունը։ Վշտացնող պատկեր է։ Տպավորություն էր, թե ես հայկական մամուլում Կրեմլի լուրերն էի կարդում հայերեն թարգմանությամբ։ Եվ սա լայնածավալ պատերազմի 4-րդ տարում, երբ ակնհայտ է, որ ռուսական մամուլը պարզապես ստում է։ Բանը նրանում չէ, որ Ուկրաինայի մասին սխալ բան է գրվել, շատ երկրներում է լինում այդպես։ Ուկրաինայի ճակատագիրը չի որոշվում հայկական մամուլի էջերում։ Ինձ մտահոգում եւ նույնիսկ վշտացնում է մեր հայ ժողովրդին լրագրողների ներկայացրած ռուսական ապատեղեկատվությունը։ Մարդիկ չիմանալով ճիշտը չեն կարող ճիշտ կողմնորոշվել։ Չգիտեմ որքան է սա շարունակվելու, համենայն դեպս մենք ձեզ հետ մեր ավանդն ենք ունենում ճշմարտությունը մեր հայրենակիցներին հասցնելու գործում։ Լավ, անցնենք ավելի կարևոր թեմաների, բայց ինչպես միշտ, մինչ մեր հաղորդման մյուս թեմաներին անցնելը, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր աջակցության համար։ Ես շնորհակալ եմ ձեր լայքերի, մեկնաբանությունների եւ եթերների տարածման համար։ Դուք մեծ գործ եք անում, շատ շնորհակալ եմ։ Մենք միասին պայքարում ենք ռուսական քարոզչության դեմ եւ դատելով նրանից, թե ինչպես են պուտինիստները նվնվում մեկնաբանություններում, մենք հաջողությամբ ենք պայքարում եւ դա ձեր շնորհիվ է։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրում եմ այսօր նույնպես չմոռանալ ակտիվորեն լայքել եւ տարածել եթերները։
Հիշեցնեմ, որ ամենատպավորիչ կադրերը, որոնք ցավոք չենք կարող ցուցադրել YouTube-ում, կարող եք տեսնել մեր Telegram-յան ալիքում, QR կոդը ձեր էկրաններին է։ Նշեմ, որ եթե նախընտրում եք տեղեկատվություն ստանալ Facebook-ում, կարող եք նաև հետևել մեր Facebook-յան էջին։ Մեր բոլոր սոցիալական ցանցերի հղումները նշված են մեր բոլոր հեռարձակումների եթերների նկարագրության մեջ։ Անցնենք ռազմաճակատի լուրերին։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տվյալներով վերջին 24 ժամվա ընթացքում ռազմաճակատում տեղի է ունեցել 168 մարտական բախում, որոնցից գրեթե կեսը Պոկրովսկի ուղղությամբ։ Նշվում է, որ վերջին 24 ժամվա ընթացքում Ուկրաինայի ավիացիան, հրթիռային ուժերը եւ պաշտպանության ուժերի հրետանին հարվածներ են հասցրել 17 տեղամասերի, որտեղ կենտրոնացված են եղել ռուսական անձնակազմը, զենքը եւ ռազմական տեխնիկան։ Վերջին 24 ժամվա ընթացքում Կուրսկի ուղղությամբ տեղի է ունեցել 9 ռազմական բախում։ Կուրսկի ուղղություն անվանումը սա Կուրսկի մարզում, ինչպես նաև Բելգրադի մարզում եւ հաճախ նաև Բրյանսկի մարզում ստեղծված իրավիճակի ընդհանուր անվանումն է։ Մեր Telegram-յան ալիքում մենք ունենք Կուրսկի եւ Բելգրադի մարզերում ուկրաինացի զինծառայողների աշխատանքի հրաշալի կադրեր, նաեւ բաց մի թողեք հնարավորությունը տեսնելու ուկրաինական հետախուզության կողմից ցուցադրված վերջին ծովային դրոնները, ամենանորագույն տեխնիկան։ Գլխավոր հետախուզական վարչությունը ներկայացրել է ուկրաինական նորագույն ռազմածովային դրոնները, որոնք կարող են հարձակվել թե ռուսական նավերի եւ թե ինքնաթիռների վրա։ Տեսանյութերը եւ նկարագրությունը մեր Telegram-յան ալիքում է, վայելեք։ Ամերիկյան պատերազմի ուսումնասիրության ինստիտուտի վերլուծաբանների կարծիքով Դոնբասում ծանր մարտեր են ընթանում, կողմերը փորձում են բարելավել իրենց դիրքերը։ Ռուսաստանի դեպքում սա կապված է այսպես կոչված Ստամբուլի բանակցությունների հետ, ուր Պուտինը ներկա չէ, իսկ ուկրաինական զորքերը շարունակում են ագրեսորին ջախջախելու մարտավարությունը, առավելագույնս օգտագործելով ռոբոտներն ու դրոնները։ Ինչպես հայտնել է Խարկով ուժերի օպերատիվ մարտավարական խմբի ներկայացուցիչ Պավել Շամշինը, ռուսները կուտակում են ուժերը եւ ամառային հարձակողական արշավը փաստացի արդեն սկսվել է։ Ռուսաստանի կողմից Ուկրաինայի դեմ լայնածավալ ագրեսիայի սկզբից ի վեր թշնամու ընդհանուր մարտական կորուստները գնահատվում են մոտավորապես 970,590 զինծառայող, ավելի ճիշտ զավթիչ։ Ուկրաինական զորքերը մեկ օրում ոչնչացրել են 1220 ռուս զավթիչ եւ 383 միավոր հակառակորդի զինտեխնիկա եւ սարքավորում։ Մայիսի 15-ի գիշերը ռուսները հարձակվել են Ուկրաինայի վրա 110 շահեդ տիպի դրոններով։ Ուկրաինայի ռազմաօդային ուժերի կողմից խոցվել եւ չեզոքացվել է թշնամու 91 դրոն։ Հակառակորդի հարձակման արդյունքում տարբեր աստիճանի տուժել են Սումիի, Դնեպրոպետրովսկի, Պոլտավայի, Կիևի եւ Իվանո-Ֆրանկովսկի մարզերը։ Մեր եթերի լրատվական մասը բացենք զենքի թեմայով։ Մեծ Բրիտանիան եւ Գերմանիան համատեղ մշակում են նոր տեսակի խորքային բարձր ճշգրտության հարվածային զինատեսակ, որի գործողության շարավիղը կգերազանցի 2000 կիլոմետրը։ Այս մասին հայտնում է Reuters-ը։ Նախագիծը հիմնված է անցած տարի ստորագրված երկկողմ պաշտպանական համաձայնագրի վրա։ Երկու երկրները պարտավորվել են մշակել նոր զինատեսակ եւ ընդգծել են, որ Եվրոպան պետք է կարողանա պաշտպանել իրեն Ուկրաինայի պատերազմում հնարավոր ցանկացած էսկալացիայից։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Ջոն Հիլին եւ նրա գերմանացի գործընկեր Բորիս Պիստորիուսը նոր հեռահար հրետանային նախագծի մասին հայտարարելու են Բերլինում կայանալիք հանդիպման ժամանակ։ Կարծում եմ ոչ ոքի համար գաղտնիք չէ, թե ում դեմ է ստեղծված նման զինատեսակը։ Ակնհայտ է, բարձր որ Աֆրիկայի դեմ չէ, քանի որ Եվրոպայի համար այսօր հիմնական սպառնալիքը Ռուսաստանն է։ Նման զինատեսակը ռուսական բուտաֆորիա օրեշնիկի պատասխանն է։ Պուտինը չի հասկանում, որ իր բլեֆով ցուցադրում է իրական վերաբերմունքը արևմուտքի նկատմամբ եւ արևմուտքը ձեռքերը ցալած իհարկե չի նստելու։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Կատարի մայրաքաղաք Դոհայում տեղի ունեցած բիզնեսի ներկայացուցիչների հետ հանդիպման ընթացքում հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ամենայն հավանականությամբ չի մեկնի Թուրքիայի Ստամբուլ քաղաք Ուկրաինայի հետ խաղաղ բանակցություններն առանց իր Թրամփի մասնակցության։ Նախապես այսպես արդարացնելով Պուտինին, Թրամփը հույս է հայտնել, որ Ռուսաստանն ու Ուկրաինան ինչ-որ բանի կհասնեն։ Ամերիկյան պատվիրակությունը ժամանել է Ստամբուլ, իսկ ամերիկյան պետքարտուղար Մարկո Ռուբիոն լրագրողների հետ զրույցում ասել է, որ Թրամփը ցանկանում է Ուկրաինայում պատերազմի ավարտ, նա պատրաստ է աջակցել խաղաղության հաստատման ցանկացած մեխանիզմի, չնայած Ռուբիոն երևի թե Թրամփի թիմից ամենաադեկվատն է թվում,
բայց նրա հայտարարություններն էլ են կարծես բուտաֆորիկ, ինչը նշանակում ցանկացած մեխանիզմի, եթե արևմտյան բոլոր դաշնակիցները արդեն կոնկրետ մեխանիզմ են առաջարկել։ Կրեմլի ղեկավարի բեղավոր քարտուղար Պեսկովը հայտարարել է, որ Ռուսաստանի դիկտատոր Վլադիմիր Պուտինը չի մեկնելու Ստամբուլ ուկրաինական պատվիրակության հետ բանակցությունների համար, դե ինչպես եւ մենք անցած օրերին ենթադրում էինք, Պուտինը վախեցավ ուղիղ բանակցություններից Զելենսկու հետ, պարզ է չէ, որ հաղթող կողմը իրեն այդպես չէր պահի։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն նշել է, որ Կրեմլի ղեկավարը անտեսել է խաղաղության բանակցություններ սկսելու հնարավորությունը Ստամբուլում, որտեղ պատրաստ էր մասնակցել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, փոխարենը Պուտինը ուղարկել է ցածր մակարդակի պատվիրակություն, նշել է Ռյուտեն։ Թուրքիան որպես կազմակերպիչ ակնհայտորեն մեծ ջանքեր է գործադրում, որպեսզի թեկուզ մի խորհրդակցություն տեղի ունենա Ուկրաինայի եւ Ռուսաստանի ներկայացուցիչների միջև, դա կարեւոր է Անկարայի հեղինակության համար, հատկապես ամերիկյան կողմի հետ հարաբերություններում։ Բայց չմոռանանք, որ Էրդողանը խորամանկ քաղաքական գործիչ է եւ նա բաց չի թողնի Թուրքիայի համար միավորներ հավաքելու ցանկացած հնարավորություն։ Այս ընթացքում Անկարայում կայացել է Զելենսկու եւ Էրդողանի հանդիպումը, Ուկրաինայի նախագահը որոշել է Ստամբուլ ուղարկել պատվիրակություն պաշտպանության նախարար Ումերովի ղեկավարությամբ, դա ճիշտ է, եթե խոսքը հրադադարի մասին է, ապա հենց պաշտպանության նախարարը կարող է առավել մասնագիտորեն քննարկել բոլոր մանրամասները։ Ուկրաինայի պատվիրակությունը կմնա Ստամբուլում նաեւ ուրբաթ օրը, մայիսի 16-ին, այս մասին նշեց Զելենսկին։ Ռուսաստանը շատ անլուրջ վերաբերմունք է ցուցաբերում այսօրվա բանակցություններին։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Անկարայում տեղի ունեցած մամուլի ասուլիսի ընթացքում։ Մեջբերեմ Թրամփի եւ Էրդողանի հանդեպ հարգանքով է, որ մեր պատվիրակությունը կմեկնի Ստամբուլ։ Պատվիրակությունը ղեկավարի Ուկրաինայի պաշտպանության նախարար Ումերովը։ Բանակցությունների հիմնական նպատակը ըստ Զելենսկու հրադադարի հասնելն է։ Քանի որ Պուտինը չի ժամանել Ստամբուլ, մեջբերեմ, քանի որ Պուտինը չի ժամանել Ստամբուլ, ինձ ՍԲՈ-ի ղեկավարին եւ գլխավոր շտաբի պետին այնտեղ Ստամբուլում անելու բան չկա, շեշտել են Զելենսկին։ Մեր ներկայությամբ Թուրքիայում մենք ցույց ենք տալիս, որ ուզում ենք ավարտել այս պատերազմը, հավելել է Զելենսկին։ Մեր եթերի պատրաստման պահին Ստամբուլի հանդիպման մանրամասները դեռ չկան, առավել եւս, որ դրանք հավանաբար կշարունակվեն վաղը, բայց հաշվի առնելով ռուսական պատվիրակության մակարդակը, քիչ հավանական է, որ սպասվում են հեղափոխական որոշումներ կամ հայտարարություններ։ Իհարկե ռուսները արդեն հասցրել են ասել, որ ինչ-որ կոմպրոմիսների են պատրաստ, բայց այն մակարդակով, որ իրենք եկել են հանդիպման, դժվար թե մենք լուրջ ընդունենք այս ամենը։ Մենք բոլոր մանրամասները կներկայացնենք մեր Telegram-յան ալիքում։ Հիմա գլխավոր հարցն է, ինչպես կարձագանքեն մեր արևմտյան գործընկերները, Մակրոնը, Մերցը եւ Ստարմերը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հայտարարությունը դուք արդեն լսեցիք ինձանից, սպասում ենք մեր մյուս բարեկամների կարծիքին, մնում ենք իրադարձությունների կենտրոնում, բաժանորդագրվեք մեր Telegram-ին, որպեսզի բաց չթողնեք որևիցե լուր։ Դե իսկ մենք արդեն կհանդիպենք վաղվա եթերում եւ կվերլուծենք եղած ինֆորմացիան։ Մեր լսարանի լավ երեկո եմ մաղթում, պայքարը շարունակվում է, ամուր լինենք, հաջողություն ձեզ։